Այսպիսով, հիմա դուք նայում եք այն կադրերը, որոնք ընդամենը մի քանի օր առաջ են արվել, սա Լաչինի Միջանցքի այլընտրանքային ճանապարհի այն հատվածն է, որը ադրբեջանցիները կառուցում են որպես փոխարինող գործող միջանցքին։ Դուք տեսնում եք եւ ասֆալտը, տեսնում եք, որ ադրբեջանական ընկերություններ են աշխատում, տեսնում եք, թե ինչպիսի արագ աշխատանք է կատարվում։ Քիչ հետո դուք կտեսնեք նաեւ, որ աշխատանքը հասել է, անցել է Մեչենը, Հինշենը, գրեթե արդեն հողային աշխատանքները գրեթե ավարտվում են նաև այդ հատվածում։ Տեսնում եք, թե ինչպեսի արագությամբ աշխատանք է։ Սա այս հատվածը, որ հիմա դուք տեսնում եք, սա Լաչինի գործող միջանցքից մոտավորապես 6 կիլոմետր, 5-ից 6 կիլոմետր հեռավորության վրա է։ Ասֆալտի լայնությունը գրեթե 8 մետր է։ Աշխատում են մի քանի խմբեր, շինարարական խմբեր, որոնք իդեպ ոչ բոլորն են Ադրբեջանից, կան նաև Թուրքիայից եկած խմբեր։ Այս ամեն ինչը խոսում է այն մասին, որ սրանք փաստեր են, իրական փաստեր են, որոնք ցույց են տալիս, որ Ադրբեջանը արդեն, այսպես ասենք, մարտական պատրաստված է, որ հնարավորն է շուտ ավարտի շինարարական ճանապարհաշինական աշխատանքը։ Քիչ այն կողմում, այ հիմա այստեղ դուք տեսնում եք, սա Հինշենի եւ Մեչենի արանքում է, որտեղ, ինչպես տեսնում եք, շատ մեծ արագությամբ, մեծ թափով կատարվում են շինարարական աշխատանքները։ Սա մոտավորապես Հունանավ գյուղի մոտ է, որտեղից ինչև Աղավնո կամ Բերձոր մոտավորապես 5 կիլոմետր։ Այս հատվածը մոտենում է արդեն Մեչենին, վերևում, ինչպես տեսնում եք, Հինշեն գյուղներ։ Սա բավական բարձրադիր հատված է, որը թշնամու կողմից փաստացի դիտարկման տակ է ընկնում, թշնամին կարող է տեսնել, թե ինչ տեղաշարժ է, ինչպիսի մեքենաների տեղաշարժ է։ Սա արդեն կամուրջն է, որը Աղավնո գետի վրա է, և տեսեք, գալիս հասնում է մինչև գետը անցնում և կանգնում է։ Հիմա մենք այս պահին ստոպ ենք տվել, և դուք տեսնում եք, որ ահա կամուրջը ավարտվում է, որից այն կողմ որևէ շինարարական աշխատանք կատարված չէ։ Այստեղ ադրբեջանցները ավարտել են իրենց աշխատանքը, հիմա մի քանի օրվա ընթացքում կավարտեն նաև Հինշեն, Մեչեն հատվածով անցնող աշխատանքը։ Եվ քիչ վերևում դուք տեսնում եք Աղավնոյի ջրամբարը, որտեղ կա նաև ջրաէլեկտրակայան, մի քիչ ավելի վերևում Աղավնո գյուղն է։ Սրանից դեպի ձախ, երբ նայում եք, որտեղ շինարարական ոչ մի աշխատանք արված չէ, այդ հատվածից մինչև Կորնիձոր գյուղ մոտավորապես 6.5-ից 7 կիլոմետր է։ Հայկական կողմը ոչինչ չի արել այս հատվածում, բայց սա չի նշանակում, որ եթե հայկական կողմը ոչինչ չի արել, ապա Ադրբեջանը կասի դելա՝ երբ արեք, արեք։ Ադրբեջանը հստակ հայտարարել է նախագահի նախագահինքիս ճանապարհային դեպարտամենտի ղեկավարի մակարդակով, իդեպ Իլհամ Ալիևն էլ է հայտարարել, որ իրենք կավարտեն ճանապարհաշինական աշխատանքները, որից հետո իրենք կմտնեն Բերձոր։ Կապ չունի հայերը ճանապարհը ավարտել են, թե ոչ, իրենք հայտարարում են, որ կմտնեն Բերձոր։ Սա նշանակում է, որ մենք գործ ունենք մի իրավիճակի հետ, երբ Ադրբեջանը ուղղակի մեզ փաստի առաջ կկանգնեցնի, և սա աղետալի կարող է լինել, եթե հուլիս ամսվա մեջ ռուսները օրինակ դուրս գան Բերձորից, ինչպես ներքին կարգով այսպես հրահանգված է, որովհետև այդ պարագայում Ադրբեջանը իր դրոշը կդնի Բերձորում, որովհետև ինքը ակատարել է իր ստանձնած պարտավորությունները։ Այստեղ է, որ հայկական կողմը պիտի արդեն հստակ խոսի իր հանրության հետ։ Արդյոք ինքը, ասենք 2022 թվականի հուլիսին կամ գուցե օգոստոսին, Ադրբեջանն ասում է հուլիսի 1-ին պիտի դրոշ դնի, արդյոք հայկական կողմը այդ առումով պայմանավորվածություն ունի, թե ոչ? Եթե ունի, ապա օրինակ որ ամսվա հետ է կապված? Մայիսի 17-ին Հայաստանը մրցույթ է հայտարարել, որ պիտի սկսի ճանապարհաշինական աշխատանք այդ 6.5-7 կիլոմետրը։ Արդյոք որևէ ընկերություն որոշված է, թե որոշված չի, թե օրինակ Բերձորի բնակիչները պիտի մի օր փաստի առաջ կանգնեն, ինչպես օրինակ Արցախի Մարտունու շրջանի Վազգենաշեն գյուղի նման, ադրբեջանցները մտնեն և վերջնաժամկետ տան։ Սրանք խնդիրներ են, որոնք պիտի իրենց պատասխանը ստանան։